Հայերի մի մասը գնացին, զոհվեցին, որպեսզի դուք դառնաք իմաստուն։ Այդ իմաստուն դառնալուց հետո եկաք ասեցիք՝ հայեր, դուք էլ մնացած մասն էլ թողեք, գնացեք այդ երկրից, դրանք է թողին գնացին։ Դրա փոխարեն գալիս են հնդիկները, պակիստանցիները ու այդ մնացածով մենք դրանց դարձնում ենք հայ։ Եւ այդ բելառուսը, որը ապրում է Հայաստանում, մուծում է հարկեր, ծառայում է հայկական բանակում, գիտի հայերեն լեզուն, գիտի հայոց պատմությունը, որտեղ նա Հայաստանի քաղաքացի է, իմ համար շատ ավելի մոտ է։ Բաբայան ջան, դու հələ սպասի, դու հələ հնդիկներն ես ասում է, հեսա Պետրոս, ադրբեջանցիներն են գալու, թուրքերն են գալու, իսկ դրանք որ եկան, ոչ թե իրանք կլնեն հայ ադրբեջանցի, այլ մենք արդեն կլնենք ադրբեջանա հայ, թրքահայ, դու էլ կլնես Պետրոս Էֆենդի։